Az gün şu an be zangi. Zangi neste. Bunlarla kola kalk hasta tut. Sen buraya gidiyorsun. Sen Aslan bayt zima mes kofti kanı bu çiğ kandana. Sonra et kuşak diyor. Benim asliyesinin hızlanma kosa cıvırtı hep. Üçe vesaire çıştımayın kosken tanı yete çiğ kandana. Hangi istedik? Kora yesin, du yes, çörsün gokunu ne kadar? Bu mınatsa çarpsın, ne çarp genelki? Altı şukayı, avelatsa çarşaki harki, tangasman, vekel Սանիրեն քիվը մենք ավտո չենք կարում ծախեն հանգիստ ո՞վ է կարում հաշվառումի ցանի Ռուսաստան չես կարում չէ դե 100 ավտո թվեքը ավտեն վերել չեն կարա ծերաստան ոչքան փող չունեն մարդը 10 հատ վերել դուտակելա 3 հատի փող չունի ու 100 հատ այդպես մարդն է որ իրաց ավտոները չեն բացասերծել մեկին այդ մարդած ավտոները պետականացրել է ո՞նը տան է քիչ թվեք Այսա հարցերը։ Հիմա մենք ես ուզում եմ դուք պարզապես լսեք ինչ եմ ասում, մենք հիմա պետքից հիմա կփորձենք պատասխան ստանալ, որ մենք հանդիպենք այս մաքսային գները ինչպես որ տեսնում եք, նկարանեք։ Ուրեմն այս հսկիչ գները հիմա պետքի կողմից կրկնա պատկվելու են, այսինքն թանգանում է երկու անգամ նաև մաքսազերծման գները։ Այդ խնդիրը նա 100 մեքենակա պետականացրել է, որտեղ մինչև 23 թիվը չեն կարողանում մարդիկ հաշվառումից անել ապրանքաշրջանառություն ավտոմեքենայի, յատը տարեցում կանգնածա։ Այսօր ոչ մեկ չի կարա ճանապարհային ոստիկանությունից հաշվառումից անի վաճառի Ռուսաստան Ղազաստան։ Ունենք մի 100 մեքենա, որ պետականացրել է, մեկ էլ մենք ունենք խնդիր մեր ավելացած ասետի հարկի հետ, մեկ էլ ավտոշուկայի խնդրի հետ։ Մենք տարածքային կառավարման նախարարությունը կյանքում ավտոներկրողի դեմք չի տեսել, դեմք, ու իրանք կարգ են մշակել, որ ավտոներկրողները պիտի գնան մղչան գյուղ ավտոշուկա, բայց մեր հետ շփումա մաքսայինը, ոստիկանությունը, մի հատ թող կառավարությունով էս իրենք նախարարությունները հանձնաժողով ստեղծեն, ասենք տենա դնգետ, այդ էլի զորով պիտի գնանք մղչան, Հաջորդի համար թե կարան ախպեր Հայաստանում 10 ավտոշուկա ով ուզենա ավտոշուկա սարքի մոնոպոլիա հա եթե սարքում են որտեղ կարա լինի Վրաստանի պես մաքսակեր ու ոստիկանության ստորաբաժանում չէ Վրաստանի պես հիմա մենակ մղչոնի ավտոշուկայի համար թե քաղաքում էլ քաղաքից դուրս է քանում հիմա մեզ տարա քշի Գյումրի ճիշտ է Գյումրի ասեք դրանց լսեմ։ Կարող շատերը մեռան միջև գնացինք եկանքը։ Ինչ մասնաշինչ է սարկեցին։ Չոք։ Դա բղեկը բքի մեջ է։ Ափսոս չի դումա, այդ չի։ Բղեկը բքի մեջ է, հետ հիմա բքի մեջ է։ Հիմա եթե ավտոշուկան էլա քաղաքից հանվում, հաջախորդը չի կհասնի։ Ու մոնոպոլիա արվում է սա գնա բայց ընդեղը, յանի անգամ մենք արագում փացի մեջ վաճառք ենք կատարում մեքենաները, որ տարիների շարունակ մեքենաները Եթե 4-5 տարի մեքենաներ լցված են, չենք վաճառել։ Հիմա տեսեք, մաքսային մարմինները ուզում են այս հսկիչ գները կրկնա պատկեն։ Ասում են, սա ոչ հավաստի է։ Բայց ես ձեզ ասեմ, օրինակ Chevrolet Malibu, 15 թիվը 3.5-ից։ Ես ես գնով Ամերիկայից առնում եմ վերածախտում վրացում, հլը դեռ ասակ վիճակում։ Մի 40 օր, 2 ամիս մնում է, փող եմ ծախսում դրան։ Վերում եմ արդեն աճարքի վիճակի ու ներմուծում եմ Հայաստան։ Հիմա ինձանից ինչ են ուզում։ Ես գնամ այդ ջասած ավտոմ։ Ասա, դերեստե մաքսածը նոր հետ տամ, է։ Այսինքն իրանք ուզում են այն փողը, որ ես դնում եմ մեքենայի մեջ, վրա որ սարքեմ, վրա 40-50% են ուզում են։ Եթե տենց ես ուրեմն անդորագրով կառնեմ, Դենա ոչ չեն հավատալ։ Ինձ նեգրը չեն գերեզների սերմուքսը պրսենք հասկացա։ Մենք ապրելու միջոց ենք ուզում ստեղծել մեր կենցաղա որոշակի չափով ապահովելու համար, այլ ոչ թե մենք աշխատենք, չարչարվենք։ Ժողովրդին պետք է ուտանք իրաց, այս ինչ բանա։ Ժողովրդին ընդանեն, որ կոտոր հնեն, ընդանեն։ Ես ամերուշային մարմնի տվեցրել են գալի, ավտո են ներդրել։ Սա որոնը տեղեկանա, որ մաքսա զերծումը կանգնում է։ Ինչ չի։ Դինամիկ ճաշտում է։ Այդ թվում եք։
Քոչուկի չեն նման, այս փոխանցը առաջ գցելն է, բանը վերցնում են, էլի։ Հիմա բանան է։ Հա, ասկը, հայեն մտնում 50% բարի։ Հետո ժողովրդից են խոսում։ Առաջվաներին էին ասում։ Ժողովրդից, չգիտեմ, ինչ որ բաներ են, վերջա խոսում են, եսի միջի հակառակը խոչընդոտ թանգամանքն է ստեղծում ժողովրդի համար։ Եթե ուզում են մենք գները մեր ծածնել վրեն ավելացնեն գրեն, ուրեմն այս հլնայք ստեղ բնապահպանության վճար։ Կատալիզատոր է դա։ Ինչ բնապահպանության վճար։ Մաքսա վճար, ինչ հիմնակա։ Հանեք։ Մենք գրենք ովեր, Մալիբու 10-ի թիվը 5000 դոլար։ Այդ վաղ 22% ենդես անում, մենք ելում 1000 դոլար։ Հանի ավելի ավելի քաշքշուկներ է ստեղծում, ավելի ավելի գումարային տեսք է ստեղծում, որ մարդը իր գրպանից անթակ բանա, ինչի համար։ Լավ, հիմա ես ասի խնդրում եմ ձեզ, հանդարտ չթանգացնեք, ես երկու շաբթի պետք է թանգացնեմ, որտակը հա, երկու շաբթին չթանգացնեմ, բայց երբ ու բանավիճակ։ Որակարտը ասեց հաստատեն։ Ես չորեք շապիա, ճիշտ է։ Ուրբաթորվա վրա խոսամ, աղամիջա։ Կտրում կապի մեջ։ Ես դու 3 հոգի, 5 հոգի գա։ Պայմանավորվենք, հա։ Հիմա տենա մենք։ Իսկ ի հոգու փիշա հավի ժողովրդի։ Հանգացնեն ու գամ։ Հա։ Մի հոգին բան չեղա, մի սանկա մեկ կալուրի ձևի գալու ու հելիկա բոլատը սիսվելու։